Աստված սիրում է մեզ, Աստված սիրում է բոլորին, չարը չի կարող հաղթել, միշտ փնտրեք խաղաղություն և արդարություն, խաղաղություն բոլորիդ։ Այսպես դիմեց նորընտիր Հռոմի Պապ Լեո 14-րդը Սուրբ Պետրոսի հրապարակում հավաքված հավատացյալներին։ Պապ Լեո 14-րդը հարգանքի տուրք մատուցեց հանգուցյալ Պապ Ֆրանցիսկոսին և կոչ արեց ներկաներին միշտ հիշել նրան։ Նորընտիր պապը շնորհակալություն հայտնեց իրեն ընտրած կարդինալներին, ելույթ ունենալով իտալերեն և իսպաներեն։ Ցանկանում եմ շնորհակալություն հայտնել իմ եղբայրներին, կարդինալներին, ովքեր ընտրեցին ինձ որպես Հռոմի պապ։ Միշտ փնտրեք խաղաղություն և արդարություն, հայտարարեց Լեո 14-րդը։ Կաթոլիկ եկեղեցու նոր առաջնորդը 69-ամյա ամերիկացի կարդինալ Ռոբերտ Պրևոստն է։ Նա Հռոմի կաթոլիկ եկեղեցու պատմության մեջ առաջին ամերիկացի պապն է։ Նրան տվեցին Լեո 14-րդ անունը։